Սիրելի բարեկամներ, սիրելի ախեցկացիներ, իմ հայ ժողովուրդ, այսօր մենք բոլորս հպարտ ենք, որ հայ ենք, մեր իր սեր ժիդին լոզունքը այսօր իրականացվեց, տվեց հրաժարական սեր ժիդը, հարկ հայ ժողովրդին, հարկ հայ ժողովրդին, Ավոք սերդի համայն աշխարը ընդունելով 40 թվականի հիտլերյան Գերմանիայում հայաների ցեղասպանությունը Հոլոկոստը, բայց առ այսօր համայն աշխարը քնած է ինչ-որ մի հանդեպ մեր հայոց հարցի հարցում, շահագործում է մեր հայոց հարցը, մեր հայոց գեղերնը, ցեղասպանությունը և հայոց գործը, որը պետք է հասնի արդար վեճրի, արդար կայացման, Եվ պետք է մարդասպան Թուրքիան հադոցի մեր ամեղ զոհերով, մեր պավենական հողերով, մեր վանով վերզրումով, մեր հայկան արատ մասիս ցարով, մեր առաջական էությամբ, մեր առաջական ազգով, պետք է հադոցի։ Այսօր ես անկան ուրախ եմ, որ հադոցման օգին բնել են մեր ճահելները, մեր սիրասուն բալաններ աղջիկները, հավեշ փառք ձեզ իմ ճահելներ։ Ինչպես Հայաստանում այս մի քանի օր բոլորս հետևում ենք մեր երկերի, մեր հայրենիքի, այս դարաշրջանի վարչապետի անգման ցույցերը, մեր ժողովրդի առաջնորդների գլխավորությամբ հանրես Նիկոլ Փաշինյանի, և ամբողջ աշխարհը զարմացած է մեր թավշյա մեդակցիա հեղափոխությունով, հալալ լինի մեզի հայ ժողովուրդ! Հող բոլորը օրինակ վերցրեն հայերից խաղապա, ձերքերս վեր հաղթում ենք բոլոր ավտոմատներին, բոլոր ատոմային ռումբերին, մենք համայն առաջական ռումբ ենք ատոմային ռումբ, բայց առանց պայթունի, խաղասեր ռումբ ենք։ Ումարած իմ խոսքը սողված իմ ճայելներիս, երբ որ 70-80-ամյա մեր ալեհեր ծերունին Գուրգեն Յանիկյանը Ամերիկայի Միացյալ Նահանգներում Սանտա Բարբարա քաղաքում Բալտիմոր հյուրանոցում Կանդահարից մահապատի ենթագծերու թուրք դեսպաններին եւ ասաց զանգեց ոստիկանությունը ասաց իմ համարում երկար չուն է սատկել արիք տարեք այդ շան սատկա չաներուն եւ նրան տվին ծմահ բանդարգություն եւ սկսվեց մեր Գուրգենից Յանիկյանից համայն աշխարհի մեր ՀԿՀԲ-ի շարժումը Քանի որ այս վատությամբ մեր ճայելները տվել արդյոք ունին որոշ ոչ լավ տեղեկություններ, ես ուզում ձեզ ասել իմ հարկելի զավակներ, սիրասուն դուստրեր, իմ ազգի ներկայացուցիչներ, այսօր շարժումը շարունակվում է, ինքը ստացավ նամակ բանդախեցում, նրան տվել էին ցմահ բանդարգություն և բացելով նամակը կարդաց, ինքը 80 տարեկան էր, նամակի մեջ քրված էր, Իմ զավակ, իմ բալես, զարմացավ ես 80 տարեկան եմ, ինձ վեր կսես զամակս, բալես, կարտաշ նամակս հետի թերտուրով աչքին սարձեց արտասունքը, եվ նամակը շուրդ դվեց հետվում կրած էր շահան Նաթալի, եվ թող մեր կոծը կատարեն մեր ճայելները, ես ուրախ եմ որ ունեմ այս 3 ճայելներ, ապրեք ճայելներ, ապրեք հայեր!